Շնորհակալեմ Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, նոց արգո փոխնախագահաներ, Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, նախ շնորհակալեմ այս քննարկումը նախաձեռնելու համար։ Չնայած անկեղծ ասած, վստահ չեմ, որ առաջադրված հարցերի դուսմանտեսակետից քննարկումը օկտակար է բայց հարցանը իրազեկելու տեսակետից եւ բարձացված հարցերին պատասխան տալու տեսակետից անշուշտ օգտակար է ես արդեն հասցրել եմ վերջին երկու օրերին տեղի ունեցող գործընթացը կամ նույնիսկ կարող եմ ասել վերջին 5 օրերի ընթացքում տեղի ունեցող գործընթացը վերանagրել ask այն մասին թե ինչպես իրեն ընդդիմություն հորջորջող որոշակի շրջանակներ ամեն ինչ անում են որเปզի ադրբեջանական զորքը հանկարծ չլքի հայաստանի հանրապետության տարածքը եւ հիմա փորձեմ դրա մասին մանրամասն խոսել առից ունեցել եմ ասելու այսինքն բոլորըս գիտեն կային չտեղի ունեցել մայիսի 12-ին եւ ես նախորդ նիստին որը կարծեմ այսի 13-ին կամ 14-ին է տեղի ունեցել այդ պահից մեր գնատականներին եւ գործողություններին անդրադառձել։ Եվ հիմա ուզում եմ ասել, թե այդ գործողությունները ինչ արդյունքներ են տվել։ Նախ ես հիշեցնեմ, իմ գնատականը շարունակում եմ մնալ այն, որ Ադրբեջանի գործողությունների նպատակը սահմանային ռազմական բախում հրահրելներ Հայաստանի հարավարևելյան ինքնիշան տարածքի Սյունիքի մարզի ամենաներ հատվածում, որը մոտարած 26 կիլոմետր է, եւ շղթայական ռեակցիայով ժամերի ընթացքում այդ ռազմական գործողությունները դեղափոխել Հայաստանի հարավարևելյան տարածքի խորք, չնայած այս դեպքում խորք ասածը հարաբերական է, որովհետեւ այդ հատվածում 26 կիլոմետր լայնություն. է լայնությունը։ Եվ իհարկե, հետագայում կարող են լինել այլ իրադարձություններ, բայց կարող է ծեղի ունենալ փաստ, որը, որը շտկելա իր մեջ բարդություններ կներառի։ Իրադրությունը գնատելով մենք որոշել ենք գնալ իրադրություն իրադրության իրադրությունը հսկողությունից բաց, բաց չթողնելու եւ դիվանագիտական յեղանակներով հարցը կարգավորելու ճանապարհ։ Եվ մեր գործադրած դիվանագիտական ճանկերի արդյունքում ընդ որում ես ուզում եմ ասել, որ ցային դեպքն է, որ ես միանշանակ եւ աներկբա կարող եմ կառավարության գործողությունները գնահատել թիմային համակարգված եւ արդյունավետ որովհետև միջազգային հանրության շրջանում ըստ էության իրավիճակի վերաբերյալ կա կոնսենսուս համաձայնություն, որով արձանագրվում է Ադրբեջանի զինված ուժերի գործողությունների ապօրինությունը եւ Հայաստանի ինքնիշխան տարածքն նրանց լքելու անհրաժեշտությունը։ Եվ եթե տեղյակ չեմ ասեմ, մտեղյակ չեմ ասեմ, որ ռոպեներ առաջ ընթանում է, Եվրախորհուրդը ընդունեց մեր ռազմագերիների վերադարձի հետ կապված բանաձև եւ վերջին պահին բանաձևում լրացում կատարվեց՝ ի պաշտպանություն Հայաստանի տարածքային ամբողջականության։ 607 падգամավոր կոմ քվյարկեց եւ ընդհանրեն 28 թե 27 падգամավոր դեմ քվյարկվեց։ Եվ սա կարեւոր է եւ ընդ որում ես ուզում եմ ասել, որ երբոր խոսում եմ միջազգային կոնսենսուսի մասին պետք է արձանագրեմ, որ այդ կոնսենսուսի մի հատվածը արտահայտված է հարաբերականորեն, մի հատվածը գույություն ունի արձանագրված է աշխատանքային ակտակում։ Հիմա որն է եղել եւ շահնակում մնալ մեր դիրքորոշում։ Մեր դիրքորոշումը շահնակում է մնալ այն, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը առանց նախապայմանների այս իրավիճակի քննարկման արդյունքում սակայն քանի որ կա փաստ, որ մենք չունենք դեմարկացված դելիմիտացված եւ դեմարկացված սահման ադրբեջանի հետ ամենայն դեպս անկախության հռչակումից հետո, ըստեղ ծագում է մի շատ կարեւոր հարց։ Լավ, այս իրավիճակի իրադրությունը ըսեցինք։ Եթե հաջորդ պահին, հաջորդ փուլում էլի նմանատիպ իրավիճակներ ստեղծեն։ Ամեն անգամ մենք էսպիսի միջազգային աղմուկ կոնսենսուս ձևավորելու ճանապարհ են գնալու։ Ի վերջո մենք ունենք մի իրադրություն, որը ձևավորվել է բոլորի հայտնի հանգամանքներով, և այդ իրադրությունը պետք է կառավարվի։ Եվ այդ ընթացքում ձևակերպվել է առաջարկ, որ ձևավորել հանձնաժողով երակո, որ կզբաղվի այդ հարցերով։ Եվ այդ ես ասեմ, որ ես կոռեկտ չեմ համարել, որ կառավարությունը աշխատանքային փաստաթուղթը, որ դեր քննարկումների փ <li>հրաπαրակի դանդարապես ըստ վատ եւ անորջ վիճակի մեջ կդնի որևէ կառավարության բայց քանի որ հարաբարակված է անդիմության կողմից ես ասեմ որ այո դա այն միակ եւ yezaki փաստաթուղթն է որը օր ու կես կամ երկու օր գտնվում է մեր աշխատանքային շրջանառության մեջ այդ փաստաթղթի մեջ ո՞րն է ամենակարևոր դրույթը նա աշխատանքային process-ի ամենակարևոր դրույթն այն է որ կոմերը պարտավորվում են որ սահմանային իրադրությունները լուծում են ոչ թե ինչ որ զորքերի փոխադարձ շարժերով այլ միայն մի դիվանա գիտական քաղաքական ճանապարհներով հանդвороում ես ուզում եմ ասել արդյոք սա ինչ որ նոր գաղափար է ոչ որովհետեւ ես այդ մասին հայտարարել եմ այս ամբիոնից ես այդ մարտին հայտարարել եմ անվտանգության խորհրդի կազմի 17-ի նիստում երբ որ ասելնեմ որ ադրբեջանը ուսում է որ դա տեղի ունենա դեմարկ սահմանների ճշտման գործընթացը տեղի ունենա երկողմ ֆորմատով բայց քանի որ մենք ադրբեջանի հետ չունենք լիվանագիտական հարաբերություններ մեր դիրքորոշումն այն է որ դա պետք է տեղի ունենա իռակոմ ֆորմատով եւ բայց մյուս կողմից շատ կարեւոր է որ մենք արձանագրենք հետեւյալ դիրքորոշում որ կամ այդ հանձնաժողովների ձևավորումը պետք է տեղի ունենա այն բանից հետո երբ որ Ադրբեջանի զինված ուժերը կը կլքեն մեր երկրի տարածքը եւ կը հայտնվեն մեր սահմաններից անդին, մայեսի 10-ի ստատուս քվոյի համաձայն, կամ մենք թաստատիքտի մեջ կարդանագրենք այդ պիսի դրույթ, որ ասենք ի՞նչ որ մի ժամկետում 300-ում, 400-ում այդ ձորքերի հետ քաշման գործընթացը տեղի ունենա։ Սա է ըստ էութիան ամբողջ պատմությունը։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել, որ չկա եւ չի կարող լինել ոչ մի գախտնի հավելված, այսինքն էս մեկը հրաપરાկայիններ միապել կողքից գախտնի, կա։ Այսինքն սա ինքնին աշխատանքային գախտնի փաստաթուղթ, այդ փաստաթուղթ ձերք բերողը այդ ո՞նց է որ էս գախտնի էս հատվածը ձերք է բերել, են մյուս հատվածը ձերք չի բերել։ Կամ էլ դուք խոսում եք Ընդհանրապես հարցական արձագանքի մասին ես հասկանում եմ, որ մենք բոլորս շատ լարված ենք եւ շատ ծանր ճանապարհի միջով ենք անցել եւ անցնում։ Բոլորս։ Բայցա չի նշանակում, որ մենք պետք է բարձ բաներ չնկատենք։ Օրինակ հրապարակումա թուղթ, որի տեքստի 90% փակված է, ասում է՝ «Սա ապացույց, որ հերթական դավադրություննա» հարցի ցակում, բայց թե ապացույցն են չի փակել تۆղերը։ Չենթակառակը բաց են որ բոլորը տեսնեն որ ահա այդ միսի դավադրությունը տեղի ունենում։ Ասում են, ինչիա, բերևը գրած բան, ծրիլաժենի հավելված։ Պստ ամենայնի կամ վրիպակա կամ պետք է լինել պրոյեկտ գրածը ծրիլաժեն։ գրած Կամ էլ կամ էլ դա առաջարկ կա դիտարկել որպես նոյեմբերի 9-ի հայտարարության ավելված ասենքա դա անկեղծ ասած այնպես մեծ ուշադրություն չի արժանացել որովհետև այդ паստաթուղթը այնպես չի որ բանակցված, համաձայնեցված եւ ստորագրությամբ դրված паստաթուղթ է որ այդ դետալներով մենք կննարկենք հիմա ասենքա ժողովրդի հետեւում այդ ի՞նչ է դույն паստաթուղթ է կպատրաստվում ստորագրել Այնուամենա թե ասեն ժողովրդի հետեւի Ռուսաստան ազգագայի հետ այդ գայան, հետեվի, հետետ, ի՞նչ հեռախոսազրույց եք ունենում Հասկանեք ի՞նչի մասին, հոսքը հայտարարության, ոչ որ բարձր մակարդակում հանդիպում տեղի ունենա, ասեն որ ուզում ենք հայտարություն, հայտարություն ունենք որ ստեղծում ենք միջկառավարական հանձնաժողով տու նոյեմբեր, հա, հունվարի 11-ին հայտարությունը մոսկվայում երակոնֆորմատով ծտորագրվել է հրաπαրակվել է ճիշտ է բան չի ցածկել այդ նույն հարցերը կամ նոյեմբերի 9-ի հայտարության վերաբերյալ հայտարում են ասում են դա հակապետական է դա պետք է վավերացնել կամ դա փաստ է բան դիմսունի ի՞նչի ասում մենք գալու ենք եւ չեղյալ ենք անելու անել անել այդ հայտարությունը հասկանու՞մ եք ասում են ա պիտի վավերացվեր հակապետական է բայց որ մենք լինենք իշխանություն չէ չենք չարգելու ասինքա դուք ելեք հագնեի պահ Արտակին գործերի նախարարությունը տեղյակ չի այդ փաստաթղթերը ստացվում են արտակին գործերի նախարարության խողովակներով ես ո՞նց եմ ստանում դա ոչ եմ ես դասтам, կարա մեկը բացածրի։ Դա տրվում է Ռուսաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանատուն, դեսպանատունն է ուղարկում, ու նախարարություն, նախարարին նախարարն էլ ուղարկում ու ինձ։ Հիմա ինձ մի քիչ ժամանակներ են մարդիկ եսim երե միշիկի անն լսելիս ոտերները ցուլանում է ասում են մենք ենք մենք չէ Հայ ես խոսեցի ըն դիմության ժանկերի մասին Անդիմությունը անդիմությունը ամեն ինչ անում է որ ձորքերը դուրս չգան եւ ես ասում եմ այդ մարտիկ ադրբեջանի քարոշական ազդեցության խարոշչական պայքարի գործակալներ են։ Պես կասկածում եմ։ Իրանք չեն ուզում ոչ ոぞրքը դուրս գա։ Իրանք ընդհակառակը ասել են, որ այսս էնց պատերազմը լինելու իրանք միշտ հատ ամեն օր սպասում են, որ այդ պատերազմը կանա և չեն կարողանում տանել են իրավիճակը, որ իրավիճակը ինչ որ ձևով թեկուս դժվարությամբ կառավարվում է։ Մի ժամանակ մեզ մեղադրում էին, որ մենք պատերազմը չենք կանխել։ Հիմա այլ մեղադրում ենք, որ պատերազմը ցույլ չենք տվել։ Եվ եթե ես, ես ուրիշ բան ասեմ, այս բանակցությունների ընթացքում ադրբեջանական կողմից ձևակերպող թեզեր կա, որ ես նախ ինդիմության ներկայացուցիչներից եմ լսում։ Հետո ճաման, ձ, մի քիչ ժամ անց, մի շաբաթ երկու ժամ անց, ասենք գիտեք, ինչ, ադրբեջանը ցեզ դիրքորոշում ունի։ Բայց դրա մասին առաջինը օրնակ հայտարարել են մեր ինդիմության ներկայացուցիչները ովքեր կրծքով պաշտպանում են Սյունիքի մարզը։ իբր։ Ես համոզված եմ, որ այս թուղթն էլ անդիմոցիան ձեր հայտնել մարտիկ ստացել են եւ մյուս թղթերն էլ ստանում են ադրբեջանական կողմից։ Դա ինվերլուցության հետևանքն է։ Հիմա ի՞նչ ասում եմ էստեղ։ Ասումա որ կա քննի դեմարկացիա եւ դելիմիտացիա։ Ինչա դե դե լիմիտացիա։ Դելիմիտացիան հետեւյալն է, դեմա, դելիտացան? Դելիտացան, հետ է նա, որ կողմերը համաձայնվում են, թե սահմանի նշումը ի՞նչ քարտեզների հիման վրա պետք է անեն եւ այդ համաձայնությունները տեղափոխում են գծում են քարտեզի վրա։ Դեմարկացիան էլն է, երբ որ այդ քարտեզով գնում են այդ GPS-ով Պես նույն էս կոորդինատը, այն կոորդինատն է, որ կարտեզի վրա դրածը, թե չէ։ Եվ դեմարկացիան, դելիմիտացիան մի օրվա երկու օրվա գործ չի։ Օրինակ, 7 խորթային մեր տարածաշրջանի երկրները ոչ մեկը չնած 30 տարի առաջ սկսել են դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացը, ոչ մեկը մեր տարածաշրջանի երկրներից ավարտին չհասցրել այդ գործընթացը և փանթադ խոսվումա որ մենք ա ինչ որ տարածքներ են հանձնում, էս են անում այդ դեմար իրո՞ք հայրենակիցներ Հայաստանի հանրապետությունը այսօր Արցախյան առաջին պատերազմի արձունքում հետևանքով 70 շուրջ ավելի քան 70 քառակուսի կիլոմետր սովետական հայաստանի տարածքներից գտնվում են ադրբեջանի վերահսկողության ներքո Եսօր մենք սահմանամերձ գյուղեր ունենք, որ 30 տարի այդ սահմանամերձ գյուղերը ճունեն վարելահող։ Այդ գյուղերի բնակիչները ապրում են եւ հող ունեն, որ մշակեն, այսինքն մարդիկ հող ունեն, որովհետեւ իրենց հողերը, որոնք իրենց սեփականությունն են, սեփականաշնորվաց են, օկուպացված են, այսինքն գտնվում են տարած Ադրբեջանի հսկողության ներքո։ Այո, մենք էլ ունենք սովետական ադրբեջանի պատկանած սովետական ադրբեջանի պատկանած տարածքներ, որոնց գտնվում են մեր զինված ուժերի վերահսկողության ներքո։ Ես դեզ ավելին ասեմ։ Դեռևս 90-ականներից կան մարտական դիրքեր 90-ականներից ադրբեջանի զինված ուժերի, որոնց գտնվում են Հայաստանի Հանրապետության սովետական հայաստանի տարածքում եւ նախորդ անգամ պաշտպանության նախարարն էլ ասաց հակառակ իրավիճակն ունենք եւ մենք հիմա պետքա ի վերջո խոսենք հասկանանք ինչ են կանում կան ամենա տարբեր տարբերակներ օրինակ եղած իրավիճակը արձանագրում ենք որպես պետական սահման ու չի դա Բոլորը չգիտեմ, ես մի անգամ էլի այս թեման ես մի քանի անգամ այս ամբիոնից բարձրածրել եմ։ Ինչու՞ եք մի անգամ հարցնի՞ց հարցո՞ւ պատասխանի ժամանակ ասված որ կան բանգլավների հարցը եւ այլն եւ այն հարգելիներս։ Իսկ ինչի՞ ենք հիշում, որ մենք ունենք արծվաշենի հարց։ Այսինքն ինչի՞ ենք անընդհատ օտար ռոպոպագանդայի թեզերով խոսում մեր ներքին քանք։ Հիմա մյուս հարց կա, մենք մեղադրում են, ասում են, հա դու գոնե Facebook-ը փակեիք։ Ախր ինչի Facebook-ը փակենք։ Որ ասեն, հա թաքցնելու բան ունեն Facebook-ը փակում են։ Մենք թաքցնելու ոչ մի բան չունենք։ Բացարձակապես ոչ մի բան չունենք։ Եվ և, եւ նրանք ովքեր ասում են, որ սկսած նոյեմբերի 9-ի հայտարարությով մենք ասում ենք, որ մենք համոզված են որ նոեմբերի 9-ի հայտարարությունը պետք է լիարժեքորեն իրագործվի porətev noemberi 9-ի հայտարարության ստորագրման հանգամանքների վերաբերյալ ես բազմիցս բացատրություններ տվել եմ իմ ասում եմ նրանք ովքեր դա հավանում են դավաճանություն թող հայտարարեն որ իշխանություն իմանախնդրական շրջանա թող հայտարարեն որ իշխանության գալու պարագայում ստորագրությունը հետ են վերցնելու Հայաստանի հանրապետության։ Թող հայտարարեն։ Մենք հակառակ ճանապարհով ենք գնում։ Եվ ես այսօր այո, կառավարության նիստում շատ կարևոր հայտարարություն եմ արել եւ ուզում եմ էստեղ էլ անեմ այդ հայտարարությունը։ Հիմա մենք պետք է այս էս կետից ընտրենք մեր երկարաժամկետ ռազմավարությունը։ Պետքա արդյոք մենք հա Ի վերջո սահմանների դեմարկացիա դելիմիտացիա ինչ դանշանակում, դանշանակում է նշանակում? Դա նշանակում է փակել այդ թեման։ Սահմանների անվտանգության թեման փակել, որովհետև փոխադարձաբար գալ համաձայնության, թե որտեղով է անցնում պետական սահմանը, որը անձեռնմխելի է։ Հիմա այս համատեքստում հարցը հանջում. արդյոք սա նշանակում է, որ Ղարաբաղի հարցը փակվում է։ Ես ոմանց ձեզ մի նորություն ասեմ։ 1991 թվականի դեկտեմբերին, երբ որ Ալմաաթայում ընդունվեց հրճակագիր անկախ պետությունների համագործակցության ստեղծման վերաբերյալ, այդ հրճակագրի գիրը բոլոր երկրները ստորագրեցին, ճանաչելով միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ճամանների անխախտելիությունը։ Եթե այս արումով խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 1991 թվականի դեկտեմբերին։ Եթե կա այդտեղ խնդիր։ Եթե այստեղ խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 2010 թվականին, այս դահլիճում, երբ որ ընդունվել է վարչատարածքային բաժնի մասին օręնքը, որտեղ արձանագրվել է, որ շուրնուխից ẹnքոմ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Որսեվ լճից այն կոմ Ադրբեջանի հանրապետությունն է։ Հիմա այս աղմուկը ինչի մասին է, մեկը կարա ինձ բացատրի։ Հարց այն չում, ասում են, քան կարա ընտրություններից հետո անենք։ Այսինքն հիմա այս կառավարությունը պետք է ասի, գիտեք, ինչ Հայաստանում իշխանություն չկա, մենք չենք այս հարցը ձորքերն եկել են, ոչինչ, ཐོող մնան։ Մենք չենք այս հարցով զբաղվում, ընդդունությունները կնեն կլուծենք։ Հետո քարոզարշավի ընդհացքում մի տեղից էլ մտնեն, որտեվ իշխանություն չկա, չէ՞, երկրորդ տեղից էլ մտնեն։ Հետո ստիփատը լինենք ռազմական, դա էլ էին ուզում, չէ՞, առաջինը ասում են դիմությունն ասում են ռազմական դրություն։ Չէ՞, սկզբից ասում են, որ այս հատուկ արել են, որ ռազմական դրություն մտցնեն, ընդրություններ չարգեն։ Հետո մի օր անց ավ ասում են ռազմական դրություն մցսրեք, ընտրությունները չարգեք։ Այդ հանձնաժողովը ինչ, ինչ ինչպես է ստեղծվելու։ Ես ուզում եմ դες իգիտություն եւս մեկ դավադրություն ծած նել։ Դեռևս 2020 թվականի նոեմբերին Հայաստանի Հանրապետությունում ստեղծվելա սામանազատման հարցերով միջգերատեսչական հանձնաժողով, որի մասին Արտակին գործերի նախարարությունը կրկին գաղափար ունի, որովհետև հանձնաժողովը ղեկավարում է Արտակին գործերի նախարարի տեղակալը։ Բացի Արտակին գործերի նախարարություն բնականաբար ոչ մեկ դրամասին տեղակ չի։ Որի՞ն գերատեսչություններն էլ տեղակ չի։, դեղակ չի. Այն մասին, որ պայմանագրիա պիտի վավերացվի, ես ուրիշ բան, որ ասվի դեմարկացի դելիմիտացիայի արդյունքներ, ես չգիտեմ, այդ իրավաբանները պետքա պետ ասեն։ Եթե ասվի, որ դելիմիտացիայի արդյունքները պետքա վավերացվի, այդ այդ ուրիշ բան։ Բայց ասենք օրինակ, եթե հունվարի 11-ին ընդունվել է հայտարարություն, որ կոմունիկացիաների ծածկման մասով երակող հանձնաժողովը աստեղծվում փողvarcharpetերի գլխավորությամբ Այժմ ասումanak է, առմուկը ինչի՞ չի եղել։ Ինչի՞ չեք ասել, բա բերեք վավերացնենք։ Դա վավերացման առանջստությունը ընդհանրապես չկա, որովհետև կարելի է խոսել արտունկերի վավերացման մասին։ Բայց նույննա ասում եմ, թե, հա, ասեք, որ ժողովրդի թիկունքում ինչի՞եք Ռուսաստանի նախագահի կամ Ֆրանսիայի նախագահի հետ հերախոսազրույց ունեցել։ Բա մենք բաց եք, էդ ինչի՞եք խոսացել։ I think and yes chem has gamsta sovorakan ashxatankayin gortsntatsa u himay martik ovker togere sevov phakelen 180 et martkantsits patasxan pani hima batsvatsen togere hima meke togase eteg hakapetakan davadrutyun vorteg a himay lasmen irek hodvats ka vor tarelen irek urish tegh bayt etuk 8 hodvats e 7 hodvats e karoghatsel ek zerkverek et vonca vor et irek hodvats e hnes khore tegh em pahel Հա ու այդ ինչի համառարվում գրում են որ Փաշինյանը մեկուսացրել է բոլոր պաշտոնյաներին, ոչ, ոչ մեկ ոչ մի բանից տեղյակ չի։ Բոլորը ամեն ինչի տեղյակ են, ով որ դրանից պիտի տեղյակ լինի։ Անվտանգության խորհուրդում, ասում եմ, այդ հարցը, հա անվտանգությունը ճիշտ նշեցիք, այս ամենի մասին անվտանգության խորհրդի քարտուղարը հartzazurից ա տղե, parzabanuma տղե երկու օր առաջ։ Ինչի՞ չի ասել, ժողովուրդ ջան, այս փաստաթուղթն են քննարկում, որովհետև դա անլուրջ է։ Որ աշխատանքային փաստաթղթերը հենց հլը մեր ցեղան ինչ ասած արդեն դնենք ինտերնետում, ասենք ժողովուրդ ջան, մենք այս փ այս փաստաթուղթը կարող է եւ ինչ-որը գրվի։ Այս փաստաթղթի վերաբերյալ մենք հնարավոր է առաջարկներ ունենանք։ Կարողա ուրիշներอ่ะ բան անենք, հետո հաջորդ բանն ասենք, վայ այնտեղ էս մի բառը դուրս եկավ, էս մի բառ։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Եթե այլ եթե տենց փ բանանային, թո՞ բացա ինչ ինչ բանակցում էին։ Ես եսուն տարի Ղարաբաղի մասին դեթող ինտերնետում դներ մի շիկը Ասեն հայինքը որոշելա 7 շրջանները առանձնախապայմանի վերադարձնի Փարթե 50 տեղի ունեցածի վիդեոյի մասին սրա մասին արդյոք հաղորդվելա թե չի հաղորդվել ես գրառում եմ արել ասել եմ որ այն յելույթը հրա գրել եմ որ անվտանգության խորհրդի նիստում յելույթից հետո տեղեկացա որ շահմանում լարվացությունը աճում է շահմանում լարվացությունը աճում է Եվ հետո հանդարտվեց այդ իրավիճակը, ի՞նչ էր տեղی ունեցել։ Այո, հrazeni-ի գիրառուն տեղի չեր ունեցել, բայց սահմանի վրա հիմա ախրի ես չգինեմ, ես չգինեմ լավ եմ անում, որ ça ասում եմ թե, vat եմ անում։ Ըստ ամենայնի չպետքա բանը սրան հասնել, բայց պետքա ասել։ Սահմանի ամբողջ երկայնքով տեղերը ունեցել զանգվածային ցածկրտուկներ։ Սանգվացային ցած քրթուկներա տեղի ունեցել մեր եւ ադրբեջանցի զինվորների միջև։ Հիմա ասում են պաշտպանության նախարարությունը ինչի՞ չի հետքել, ինչի՞ հետքեց հետո հաստատեց։ Որտեւ երբ որ այդ հրափարագմես դուք գիտեք պաշտպանության նախարարությունը բան են անում, զեկուցում են, ասում են, զեկուցում են, որ հարցակվեցին մենք փախանք չե չես զեկուցում տենց բան ասում են հարցակվեցին վերջնարդյունքն են զեկուցում ասում են դեպք եղավ բայց վերջը բան արինք լուծեցին երկու ժամանից միջադեպից ադրբեջանը իր ռոպե կտրումա 49-ը հայաստանյան իր քաղաքական ազդեցության ղորցակալներին այդ ղորցակալներն է տարածում են այդ մարդիկ հակապետական մարդիկ են ասում են բա 30 տարի Ազատագրված տարածքները եւ Ղարաբաղի կեսը տվել են Փաստացի։ Եսի ինձ ցեմ հողոմանում Իրանց հ հարաբարակային հայտարարություն։ Ինչի՞ չեն հարաբարակը։ Բա այդքան պատգամա որի դեք եղե փա Մարուկյան, ինչի՞ մի անգամ ելել ասել հարաբարակը, կա՞ն ինչ է կբանակցում այդտեղ։ Մի անգամ ինչի՞ չեք ասել։ Հիմա կարող ասեք հրաπαրակեք, բանը երեք Ռուսաստանի նախագահի հետ ինչ է խոսել։ Նախորդ օրը Ֆրանսիայի նախագահի հետ ինչ է։ Մենք պատրաստ ենք։ Ես ունեմ ի՞նչ, որ պատրաստ չեմ, բայց ամոթա։ Ամոթա, մարդիկ լավ։ Էլ մենս այդ ոչ մեկ ոչ մի բան չի խոսա։ Գոսըն ինչ, ինչ, ինչ հարձ քննարկում ենք։ Բանը անում։ Այս ամուրջ մտեցումը։ Հա, ասեմ, պաշտոնական ձերկատվությունը վստահելի չի, ո՞վ պաշտպանության նախարարությունը իր նախորդ հայտարարությունը ինչի է հերկել նորից։ Դե վիր համար կարևորն է որ պաշտոնական ինքը ժողովրդին անկեղծազնիվ ASCII այն ին, ինչ որ կա։ Կամ էսուր ասում են, որ կրակոսների մասին են ասում։ Իրավիճակը շատ լարված է։ Ոչ մենք եկեք եկ, եկ, չդերագնատենք։ Բայց այսօր այո, քութի շրջանում եղել են հրաձգություն։ Բայց հետո կողմեր արձանագրել են, որ դա թյուր ըմբռնման արդյունք է, եկել են քննարկել են, որ իրար վրաց եղել գрақոցը, այլ միջադեպը տեղն ունեցել։ Հարցեր ընջում, արդյոք հարաբերակված է այն փաստաթուղթնա, որի մասին ես ասում ነի։ Այո, ճշգրիտ է այն փաստաթուղթնա։ Ճշգրիտ որը ին համոզմամբ հաստանի ընդիմադիր շրջանակները ստացել են ադրբեջանից եւ այդ տեղեկությունները իրանք ստանում են ադրբեջանից ինչպես եւ միューズ այլ տեղեկություններ ստանում են ադրբեջանից Ձեվ այդ տեղեկությունները բայց որ գախտնի դավադրություն չկա էդ էդ որ էդ ինչ գախտնի կամ ասում են բանի նոեմբերի 9-ի բանը գախնի հայտարար երբ որ խոսքը նրա մասինა 30000 զինվորի կյանք պետի փրկենք թե չփրկենք հա հայես վերծրել եմ ինձ վրա այդ պատասխանատվությունը սիրելի ժողովուրդ ես հասկանում եմ որ մենք բոլորս ծայրահեղ լարված ենք Դե մենք իսկապես պետք չի։ Մեղմ մասացությամբ զբաղվել իսկապես։ Այո, դժոխային մի ճանապարի միջով ենք անցնում, բայց մենք պետք է անցնենք այս ճանապարի։ ես ճանապար. այսօր կառավարության նիստում ձևակերպեցի, որնա մեր նպատակն է։ Մենք գիտեք էս նախորդ 30 տարիների մեր ամենամեծ ամեն, դասը որնա որ մենք ի՞նչ հատ պրած հարցեր պետքա մաքսիմումը անենք որ չթողենք գնանք հարցերի կոնկրետ լուծման որ եթե ասում են անկլավ անկլավ որ ասում են ինչի չեն քիշում մենք արձվաշենի մասին մենք հետաքրքրված ենք արձվաշենով թե հետաքրքրված չենք դա էլ արձանագրում որ ամենա տարբեր կոմբինացիաներ կարող են լինել Ահա ոչ մի խնդիր եկեք, ես չգինեմ իրոք, չեմ հասրել խորտակցր իրավաբանը։ Դեմարկացիայի արդյունքները վավերացման թե հանրակրվեի թե ինչ որ բանի առաջացություն ունեն, շատ լավ։ Շատ լավ։ Մենք 30 տարի արդեն, 30-ից մի քիչ ակաս Վրաստանի հետ դեմարկացիայի պրոցես ենք անցնում։ 30 տարի։ Եվ սահմանի 60% վերաբերյալ մենք արդեն ունենք համաձայնեցված դելիմիտացիա մոտապես 30% հետ կապված դեռ աշխատանք շարունակում։ Բայց մենք պետք է լուծենք այս հարցերը։ Եվ ես այսօր կառավարության նիստում շատ ուզում եմ էստեղից էլ ասեմ։ Մեր խնդիրը որպես քաղաքական առらっしゃնորտության խնդիր, որը պետք է լինի, պետք է լինի գնալ հարցերի կառխավորման, այո պատասխանատվություն վերցնել։ Այո, դանել, դա բնականաբար ոչ թե դավադրությունների ռեժիմում, այլ հարուստան հետ երկօվցան ռեժիմում։ Եվ մեծագույն խնդիրը մեր ժողովրդի համար խաղ զարգացման դարաշրջանը բացեննա։ Մենք պետք է գնանք այս ճանապարով։ Բայց իլյուզիաներ չունենanak, որովհետև ցավոք ça միայն մեզնից չի կախված։ Առանց իլյուզիաների, բայց մենք Նա շատ ժողովուրդը պետք է իմանա, մենք ուր ենք ուզում տանենք իրեն։ Ես ասում եմ, որ ես մեր գործը դերը տեսնում եմ Հայաստանի համար խաղաղ զարգացման, դարաշրջան բացելու հնարավորության մեջ։ Եվ այսօր ես տեսնում եմ, որ դրա հնարավորությունը կա։ Պարզապես պետք կա է քաղաքական կամք ցուցաբերել։ Եվ կենացների տرامբանությունից անցնել դիսատ թողած հարցերդ ուծելու տرامբանությամբ։ Այո, մենք պետք է գնանք նաև Ղարաբաղի հարցի կарկավորման։ Այսօր վերջին վեց ամսում նոեմբերին իմ հարաբերական ճանապարհային քարտեզի առաջին կետը վերաբերվում է իակում իսկ խմբի համանախագահության շրջանակներում Ղարաբաղի կարկավիճակի ճշգրտման process-ին կամ Ղարաբաղի հartsի լուսմանը այսօր կարող ենք արձանագրել որ միջազգային հանրությունը համանախագահակալ երկրները արձանագրում են որ Ղարաբաղի հartsը լուսված չի եւ Ղարաբաղի հartsը պետքա լուսվի եւ այո պետքա Ղարաբաղի հartsը լուսվի Ինչ սկզբունքներով ինչպես դա քննարկ պետքա քննարկենք Չնայած ես դրա մասին արդեն ասել եմ, որ իմ պատկերացումն ենա, որ օրինակ տարբերակներ, իմ Միքայելոց, իմ Միքայելոց ասեմ, որ Եվրախորթայինի ընդունած բանաձևում արտանա գրված է նաև ինքնորոշման սկզբունքը, շատ կարևոր է, որ այսօր Եվրախորթան այդպիսի բանաձևը անտունում, որտեղ հարցի կառկավորման համատեքստում ընդգծում է ինքնորոշման սկզբունքը։ Եվ մենք, այո, մեր խնդիրը էս երկու օրվա աղ մուկի մեջ եթե փորձենք ինչ որ մի ռացիոնալ բան ձևակերպել, հետևալն է, որ մենք Հայաստանին պետքա այնպեսի առանձնորտություն, որ իր վրա վերցնի պատասխանատվություն խաղաղ զարգացման դարաշրջան ծացելու համար։ Սա նշանակում է, որ մենք այո պետքա գնանք երկխոսության։ Սա նշանակում է, որ մենք այո պետքա գնանք կոմունիկացիաների ծածման։ Հա այդ հարցն էլ ես անգից ասած լավ չեմ հասկանում։ Մենք ուզում ենք երկաթուղային հաղորդակցություն աշխարհ, Իրանի իսլամական հանրապետության եւ Ռուսաստանի դաշնության հետ։ Ուզում ենք Մենք ուզում ենք Ադրբեջանի տարածքով անցնենք, ուզում ենք Ադրբեջանը մեր տարածքով ճանցնի։ Ոնց ենք սա պատկերացնում։ Եկ կարող ենք իրանքել ճանցնեն, մենք էլ ճանցնենք, բայց սա նշանակում է, որ մենք ինքներս մեր ծrzիապակման քաղաքականությունը ուզում ենք շարունակենք։ Ի՞նչ կարելի է ասել, եւ մենք պետքա գնանք լուծումների, բայց ես ուզում եմ մի բան ասել, որ հայաստանի կառավարությունը երբեք դավադրությունների մեջ, սեփական երկրի եւ ժողովրդի մեջ չմտել եւ չմտնել։ Եվ ուզում եմ արձանագրել նաև որ թող Ադրբեջանի ռոպոգանդիստները այս process-ի մեջ մենակ վատ բան չկա։ Մենք անվանական ցանկը կարող ենք ասել, ասենք արդեն ասելու կարիք չկա։ Ձենե տանունները հայտնի է։ Ինքան էդ մարտիկ, ասում եմ մարտիկ կային 2020 թվականին ադրբեջանի, ասում Ադրբեջանին ասում են հարցակվի։ Ժամանակը հիմա է, հարցակվի Հայաստանի վրա մարտիկ կային, որոնք ցույց են տալիս այն араհետները, որտեղով որտեղա թույլ բան arachnagits-ը։ Arachnagits-ի առաշնագից հետ կապված դուք մենք հասկանում ենք, որ մի քանի 100 կիլոմետր arachnagits-ա ձևավորվի։ Եթե ուրեմն ամբողջ Հայաստանը բոլոր գործերը ཐողներ, բացարձակապես ոչի բանով չզբաղվի եւ այն պայմաններում, երբ որ հնարավոր է փորձել fortification-ը անել այդ նոր ը մնագծերում ոչ մի օր որ, առանց որևէ մի օր որ դաթար ունենալու չէր կարող համատարած Փարիզը կառուցել չէր կարող այս այս ժամանակաշրջանում չեն կարող բացառվածա բոլորը ոչ մի ուրիշ բանով չզբաղվել էին սա չի կարող ու նույն վիճակում ինչ որ մեր սահմաննա մեր կողմից ավիճակն ու նույն կողմից Իրանց վիճակն է, ես հիմա չեմ ուզում ախր մանրամասներ կան որ ընդհանրապես ասելու բան այլ չեն։ Եվ ուզում եմ ընդգծել, որ այս բոլոր գործողությունների նպատակներնա մարդիկ ուզում են ու, ապացուցել, որ ապագա չկա այս երկրում։ Մարդիկ ուզում են հուսահատությունը դարձնել Հիմնական դիսկուրս ես ասում եմ այդպես չի։ Դե վենք այո նախ դինում եք հիմա այլ մեր երկրի ապագայի համար կռիվենք տվել եւ շարունակելու ենք այդ պայքարը, որտեւ դա մեր քաղաքական խաչնա եւ մենք այդ խաչը միջև վերջ պետքա տանենք։ Քանի դեռ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեծ այդ հնարավորություն ասում են ժողովուրդը չի վստահում ժողովուրդը չի վստահում ե համաշխարհային այդ ասում եք ժողովուրդը չի վստահում հիմա հրաπαրակ են հրավիրել քանի մարդ կա հրաπαրակում ժողովուրդ այս այդ նշանակումնա որ ժողովուրդը չի վստահում ես հենց ասում եմ ո՞նք է այդ ասողները ինչի վստահում ժողովուրդը ի՞նչ մենք դրանում համոզված են համոզվելու առիթ կունենանք շնորհակալություն i call Sunnah